Ողջույն, ես Տաթև Ասատրյանն եմ, արդեն 5 տարի է Armath մեծ ընտանիքի անդամ եմ։ Սկսել եմ աշխատել ակնալճի Armath ինժեներական լաբորատորիայում որպես խմբավար 2018 թվականից, իսկ 2019 թվականից արդեն աշխատում եմ Գեղագերտի միջնակարգ դպրոցում ևս։ Սովորել եւ ավարտել եմ ակնալճի միջնակարգ դպրոցում։ Դրանից հետո կրթություն շարունակել եմ Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանում տեղեկատվական տեխնոլոգիաներ բաժնում։ Երբեք չէի մտածի, որ կաշխատեմ այն դպրոցում, որտեղի հիմնադիրներից մեկը եղել է իմ պապիկը, որտեղ աշխատել են ընտանիքիս անդամներ հորաքույրս, տատիկս, հայրիկս եւ պապիկս, եւ որտեղ որ սովորել եւ ավարտել եմ ես։ Դասապրոցեսը իրականում շատ բարդ է Armath-ի շրջանակներում, քանի որ շփվում ենք տարբեր տարիքային խմբերի եւ տարբեր ծրագրերով աշխատող երեխաների հետ եւ յուրաքանչյուրին անհատական մոտեցում է պահանջվում։ Մրցույթների մասնակցությունը մեզ տալիս է մեծ աճ, նոր գիտելիքներ, որովհետեւ յուրաքանչյուր մրցույթային փուլ ունենում են իրենց բարդությունները եւ յուրաքանչյուր մրցույթից մենք ստանում ենք նոր գիտելիքներ։ Թեկուզ ես ինքս լինելով մասնագետ, ես շատ առաջադրանքների լուծումներ գտնում եմ շատ բարդ ու նույնիսկ երեխաների միջոցով են կարողանում ինչ-որ խնդիրներ լուծել, իրենք են առաջարկում իրենց տարբերակները։ Ոնց աշխատում ձեր տվիչը։ Սև տվիչը աշխատում է հետևյալ սկզբունքով։ Երբ որ միացնում ենք անալոգային պիների, պետք է ինքը տարբերակի ուղղակի 0 եւ 1 արժեքներ, մեկը մեր սևն է, իսկ 0-ն սպիտակը։ Armath-ում իմ գլխավոր մոտիվացիաներից մեկը հենց երեխաների հետ աշխատանքն է։ Ես չեմ կարող պատկերացնել իմ հետագա աշխատանքը առանց իմ արմաթցիների եւ յուրաքանչյուր օրս անցկացած իրենց հետ ինչ-որ մի հուշ, ինչ-որ մի նոր շրջան է ինձ մոտ առաջացնում, որից ես ոգևորված կարողանում եմ շարունակել իմ ինքնակրթությունը, կարողանալ գտնել նոր հետաքրքիր խնդիրներ, որոնցով կշարունակեմ իմ հետագա աշխատանքը։ Երեխաները Armath գալով իրենց մեջ բացահայտում են մեծ գիտելիքների պաշար։ Դա հենց նրանից է, որ այստեղ երեխաների հետ կարողանում ենք անհատապես աշխատել։ Armath-ը ինձ շատ մեծ հնարավորություններ է տվել, քանի որ ես համալսարանն ավարտելու ժամանակահատվածում հենց ընդունվեցի Armath-ում աշխատանքի։ Ես չէի պատկերացնում, որ երբեք կկարողանամ աշխատել երեխաների հետ, բայց երբ որ ծանոթացա Armath-ի կոմպոնենտներին, ես հասկացա, որ սա այն է, ինչ որ ես երբևէ չեմ առնչվել իրենց հետ ու սկսեցի ավելի խորացնել գիտելիքներս դեպի այդ ուղղություն ու Armath-ում ուղղությունները շատ տարբեր են։ Կարող ես լինել խաղերի ծրագրավորող, կարող ես լինել մոդելավորող, թե ուղղակի ինժեներ եւ ես այստեղ կարողացա բացահայտել նույնիսկ ինքս իմ մեջ տարբեր գիտելիքներ ու սիրելի ճյուղեր, որոնք երբևիցե չեմ մտածել, որ կարող եմ այդ ուղղությամբ աշխատել։ Armath թիմը այնքան աշխատանք է կատարել, որ անընդհատ արժանացել ենք դպրոցների ուշադրությանը եւ վերջերս Գեղագերտի միջնակարգ դպրոցում մեր ակտիվության շնորհիվ մենք կարողացանք ունենալ նոր դասասենյակ, ավելի լուսավոր, ավելի կոկիկ, ավելի սիրուն։ Դրանից առաջ ունեցել ենք լաբորատորիա, որտեղ երեխաները իրենց ավելի հարմար չէին զգում, իսկ այստեղ արդեն կարողանում ենք ազատ մեզ ժամանակը անցկացնել։